Ինչ լավ է, գոնե ես դռնից կարացա մտնեմ ներս։ Այ լավ, դե չէի նկատել, որ նիհարել ես։ Ինչը չես նկատի, ասենք լը տալիաս ոնց ա ընդգծվել։ Նա դու ստեղ նայ, դու սենց տալիա ես տեսել, երբ որ ամուսնացանք։ Նայեք, մեզ սենց ռոմանտիկ նկար ա պետք, որ երկուսով կանգնած լինենք, երևի տեղ կանենք, էլի, էս բանում։ Վայ, լավ դե։ Ես մի քիչ էսյան կանեմ, որ տեղ անենք երկուսով։ Ռոզյան ջան, խնդրեմ, սենց նկար, էլի կադրում տեղ չենք անի, դու սենց ես նկարի, ես Վայ, մի քիչ դե լավ, դե հասկացա։ Մի քիչ տեղավոր, ես մի քիչ լեն եմ պրոստը, կարող է չմտնեմ Լավ, սենց էլի։ կադրի մեջ։ Էս սաղ դու քո ձեռքով ես սարքում, Ռոզյան ջան։ Շատ, շատ, շատ սիրուն է։ Տորտն էլ, տորտն էլ։ Տորտն էլ։ Ես որ հղիանամ, կգա, չնայած դժվար կարողանամ մտնեմ այս ստուդիա, եթե հմի եմ սենց մեծ, հղի վաղ ինչ կլինեմ, ինչը վայ։ Դու պիտի սպորտ անես ինձ։ Մազերիս մեջ փոփոխություն չես նկատում։ Չէ, ի՞նչն ա փոխվել որ։ Ճյուղավորվածներն եմ հանել։ Դու ընդհանրապես նկատում ես, օրինակ, որ մենք ամուսնացած ենք։ Գոնե էդի նկատում ես։ Չէ, ինչը պիտի նկատես։ Համարյա 400 գրամ նիհարել եմ, մի հատ չնկատեցի։ Դու ես տալիան։ Դու սենց տալիա ես տեսել։ Բայց շատ լավ ես մտածել, Ռուզյան ջան, ընտիր ա, սենց տաղավարը իրա կոնտենտ անելու համար, սենց տարբեր լոկացիաներ, դու բայց մի հատ ասա տալիայիս պահը։ Ասա, տես մարդը նկատեց։ Ոնց կարելի է չնկատել, դու ստե, մի հատ, մի հատ ստե, պիսոշնի չիսի։ Всё, Ռուզյան ջան, գնացինք։ Գնացա, մենք մոտիկ ենք ապրում, մենք էլ էս Կոմիտաս Սիթիի մոտն ենք ապրում, էլի, էլի կգամ քո մոտ, սենց թեք անցնեմ։ Դե լավ, վերջացրա։ Սպասում եմ նկարներ, Ռուզյան ջան։